ninadi nenen asen setrak shalimanyanna kechek saruhanyana esor mer khovanas vazginche ya vortin tsotsnzanorna yev Ես սարքավորումները, որը 2017 թվականին էի ստացել Տաշի հիմնադրամի աջակցությամբ և Սարքսանի, ինչպես ասած, հովանո ներքո բոլոր սարքավորումները ընդհանուր ժամանակակից, որպես մեզ նվիրաբերեց, սարքային նյուլա, որի սրտի ձանագնահատությունն ամբողջությամբ ստվում, սպորտային գրավիտացիայի օգտագործում, և սա հակագրավիտացիոն սարքավորումն է, որտեղ ամբողջությամբ վարվում է լինում, առնիքա շունչ է հանում է, գրավիտացիոն թեթևանում է, 50%-ով մոտավորապես իր քաշը չի զգում, որ իր կարողանա։ Սենց սարքեր շատ ունենք, որոնք որ թույլ են տալ։ Նաև կան երաչափ 4 կողմից նկարում է քայլը եւ ներդրումն է իրականացնում ցավի ուժգնությունն ասում։ Բարի ձեզ։ Այստեղ ձեզ ներկայացնում են սարքավորումը, Միրոջի։ Խոսքին ավնասկացնելուց հետո առաջին անգամ ուղղել ուղղայացի։ Նրանք վճարում են, իսկ տարաները ամբողջ ճամբար է սնունդը, երկեց ճամբար է մենք իստեպենք ես 50-ում որոնք է Շնորհակալ։ Մենք ենք։ Ինչի մասին ես գրում արեք ջան։ Ճիշտ է, արդին պետք է պատասխանեի։ Սովորական Նարեկը պետք է գրի սովորական հայրենի գիրքը, որ մենք ու մեր հասարակությունը հասկանանք, որ պարտադիր չի հերոս լինել, որպեսզի
որոշես, որ պետք է գնաս պատերազմին մասնակցես, ես այս վիրավորումը չեմ համարում, որ վիրավորվել եմ, ես վերածնվել եմ ինձ թվում է։ Դու իսկապես ծնվել ես հերոս։ Դու հիմա ես հերոս, որ գրում ես։ Ու շատ կարևոր է, որ գրում ես, որտեղ գրածը շատ հետաքրքիր է մեզ։ Մեզ բոլորիս համար է հետաքրքիր, հաջորդ սերունդին է հետաքրքիր։ Կարևոր է ճշմարիտ գրելն է։ Լեոնիդ Ազգալդյանի գրադարանն է, այստեղ ղաներ հանդիպումներ, փոքրիկ համերգներ եւ առասարակ այդ բժշկական ուսանողներն են ստեղ հաճախում, որպես բժշկական գրադարանն է։ Ես ուրիշ մարդկանց եմ։